Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Շարունակում են որոնողապար կարարական աշխատանքները։ Այո։ Ինչտեղ է գտնվում։ Որոնողապար կարարական աշխատանքները շարունակվել են ամբողջ գիշեր, այժմ էլ ընթանում են։ Հիմա հովացման որոշակի աշխատանքներ են իրականացնում։ Մենք, ինչպես գիտեք, ունենք դեռևս երկու անհետ կորած քաղաքացիներ, սակայն 16 զոհված քաղաքացիներից մեկի անձը չի նույնականացված։ Եթե երկու անհետ կորածներից մեկը չնույնականացված քաղաքացին է, հետևաբար ունենք մեկ անհետ կորած քաղաքացի։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն տվյալ անհետ կորած քաղաքացին Պաթյունի պահին եղել է, գտնվել է շենքի առաջին հարկի մուտքի մոտ։ Հետևաբար մենք հիմա որոնողական աշխատանքներ ենք իրականացնելու այս եռահարկ շինության շատ մոտակա տարածքներում, որը լրացուցիչ բարդություններ է առաջացնում այն իմաստով, որ շենքի փլուզման վտանգ կա, շենքի շատ անմիջական հարևանությամբ դեռևս կան փլատակներ։ Հիմա մենք որոնողական աշխատանքներ փորձելու ենք իրականացնել այդ փլատակների շրջակայքում և փլատակների տակ։ Մասնագետներ ենք հրավիրել մեր նախարարության սեսմիկ ծառայությունից, ինչպես նաև մասնավոր ընկերությունից, խորհրդատվություն ենք իրականացնում, թե ինչպես կատարենք որոնողական աշխատանքները, որ հավելյալ վնասներ չպատճառենք, նաև մեր մասնագետները չտուժեն որևէ կերպ։ Մեր քննարկումները գրեթե ավարտվում են, այս պահին իրականացվում են շինության շրջակայքի հովացման աշխատանքներ, որպիսի կինոլոգները եւ մեր փրկարարները կարողանան որոշակի աշխատանքներ իրականացնել, այնուհետեւ արդեն որոշենք ինչպես վարվել։ Պարոն Գրիգորյան, մոտավորապես այսօր ինչքան կտևեն աշխատանքները, արդեն հստակ կա, թե կշարունակվեն նաեւ գիշերը, թե այսօր հնարավոր է ավարտվեն։ Քիչ հավանական է այսօր ավարտվելը, բայց չի բացառվում, ամեն ինչ կախված է նրանից, թե մենք երբ կհայտնաբերենք քաղաքացուն։ Այսինքն այս պահին էլ, հա, երեք ասացի, նախարարն ասաց, որ չեն կարողանում մտնել, միայն տեսագրությամբ կարող են տեսնել, թե ներսում ինչ կա, այս պահին էլ այդ սկզբունքով եք աշխատում։ Ոչ, մենք հիմա քննարկում ենք, որ պետք է մուտք գործենք շենքի ներս, որպեսզի իրականացնենք որոնողական աշխատանքները։ Պարոն Գրիգորյան, երկու անհետ կորածներին հայտնաբերելուց հետո դադարեցվելու են որոնողական աշխատանքները։ Որոնողական աշխատանքները, այո։ Ինչո՞ւ հստակեցնեք, հա, հիմա այսինքն մի անհետ կորած ունենք 16 զոհ։ Ես նոր ասեցի, դուք էստեղ չեք եղել։ Այլ եկնես մասնագետներ կան ներգրավված։ Ոչ, մեր ռեսուրսները բավարար ունեն։ Պարոն Գրիգորյան, իսկ ընդհանուր առմամբ այսօր քննարարների քանակը որքան է, անհրաժեշտություն կա՞ մեր ուժերի։ Ոչ, ոչ, մենք միջին կտրվածքով, այո, միջին կտրվածքով 200-ից 300 կամավոր աշխատակիցներ են ներգրաված լինում աշխատակներում և պլյուս 30-40 կամավորներ։ Ելնելով հարկա իրավիճակից, աշխատակիցների քանակը կարող է նվազեցվել և ավելացվել։ Կոնկրետ այս պահին չափազանց մեծ քանակի աշխատակիցների անհրաժեշտություն չկա, որտեղ տեխնիկան պետք է աշխատի։ Պարոն Գրիգորյան, այս պահին աշխատանքների մոտավորապես քանի տոկոսն է իրականացվել։ Ո՞ր աշխատանքների մասին է խոսքը։ Փլատակների մաքրման։ Փլատակների մաքրման մոտ 70%-ը իրականացվել է։ Մաքրման աշխատանքների։ Այսօր նաև հիմնական գործիքը դրվի ծանր տեխնիկա, թե որոնումները նորից մարդուժի միջոցով իրականացվելու, մենք նաև շներ տեսանք այստեղ։ Այո, ես շների մասին ասացի, որ հիմա շները որոնողական աշխատանքներ են իրականացնում, որ մոտավորապես մենք կարողանանք ազդակ ստանալ, թե քաղաքացին փլատակների որ մասում է գտնվում, եթե փլատակների մոտ է գտնվում, որովհետև մենք ունենք տեղեկություններ որոշակի, թե մոտավորապես որտեղ է գտնվելու։ Հիմա մեր փրկարարները մեզ որոշակի նաև կհուշեն, թե որտեղ է պետք մանգալ, ըստ էության շենքի հետնամասում եւ կողքի հատվածում, որտեղից որ հիմա դուք տեսնում եք ամբողջովին փլուզված հատվածը եւ որի առաջին հարկից որտեղ է ունեցել ՀՀ-ը եւ Պաթյունը, մենք հիմնականում այդ տարածքում պետք է մանգանք, այսինքն շենքի դրսում, մուտքի մոտ եւ նաեւ առաջին հարկում, շենքի առաջին հարկում։ Հիմա մենք փորձելու ենք մուտք գործել շենքի առաջին հարկ, որը իհարկե բարդություններ է առաջացնում, եւ այդ պատճառով էլ այս պահին դժվար է ասել, թե կոնկրետ ինչ տեխնիկա են կիրառելու եւ ինչքան ժամանակ կտևի, որովհետեւ յուրաքանչյուր ռոպե մեկ կարող է փոխվել որոշում եւ մոտեցում։ Իսկ ճիշտ էր այն ինֆորմացիան, որ 40-ից, հա, 45 տոննա հրավառ նյութ կար տարածքում,
Այդ մասը չեմ կարող մեկնաբանել։ 4 տոննա։ Չեմ կարող մեկնաբանել, կարծում եմ, որ այդ հարցի պատասխանը կարելի է ոստիկանությունից հարցնել։ Իսկ մի հարց էլ է, իսկ հնարավոր է, որ որոշակական աշխատանքի ավարտած հետո շենքը ամբողջությամբ ապամոնտաժվի հնարավոր վնասեր խուսափելու համար։ Այն, որ շենքը ամբողջովին ապամոնտաժվելու է, դա հաստատ է։ Երբ որ որոշակական աշխատանքները ավարտենք, արդեն համապատասխան կառույցները քննարկեն այդ հարցը եւ իրականացնեն։ Այս պահին ուրիշ ավելացնելու բան չունենք, եթե հիմա հենց այս պահին մասնագետներ աշխատում են փլուզման վտանգը հասկանալու համար։ Պարոն Գրիգորյան, երեք նախարարը ասաց, որ կապի մեջ եք նաև սեփականատիրոջ հետ, հատակագծեր եք խնդրել, որպեսզի տեղեկություն ունենաք շինության վերաբերյալ։ Տեսեք, մենք հատակագծերը ի սկզբանե ունեցել ենք, նախագիծ, հատակագիծ, ամեն ինչ, բայց որոնողական աշխատանքների ժամանակ մենք հայտնաբերեցինք տարածքներ, հատկապես նկուղային հարկերում, որը մեր ունեցած նախագծերում չէր երևում։ Դրա համար մենք լրացուցիչ նախագիծ ուզեցինք, որպեսզի նույնականացնենք մեր ունեցածի հետ։ Ինչպես են սեփականատերերն արձագանքում իրադարձությանը, կամ իրենք մասնակցում են որևէ աշխատանքների։ Որոնողական աշխատանքների չեն մասնակցում, բայց երբ որ անհրաժեշտություն է լինում տեղեկություն իմանալ, որևէ կապի մեջ ենք, իհարկե իրենք պարտավոր են տեղեկություններ հաղորդել։ Պարոն Գրիգորյան, այսինքն ի սկզբանե եղած նախագիծը անցածքում փոխվել։ Չեմ լսում, գիտեք ձեզ։ Այսինքն ի սկզբանե շենքի եղած հատակագիծը, նախագիծը փոխվել է ընթացքում, սա սեյսմիկ առումով չէր կարող ազդել։ Չէ, գիտեք, փլուզում է տեղի ունեցել, ամբողջ կառուցվածքը խաթարվել է, դժվար է ասել, օրինակ ինքը եղել է որևէ տարածք, որը նախագծում չկար, թե փլուզման ժամանակ կառուցվածքային փոփոխություններ է եղել, եւ այդպես է երևում։